Ազատ արդար ընտրությունը բնականաբար վաղար շաբաթում կայացած չէ, պայքարը միայն քվեարկության օրը քվեասենյակում չէ, ընտրություն ասվածը սկսում է ընտրության օրը հայտարարելուց մինչ քվեարկության թերթիկները հաշվելը, մինչ տարածքային կենտրոնական ընտրական հանձնաժողովի վերջնական արդյունքները հայտնելը, այսինքն դիտորդական առաքելություններն ինչ են ասում, ասում են այս պլակատները, որ ամբողջությամբ անհավասար պայմաններով ամսից ավել փակցված է եղել, դա իր ազդեցությունը չի ունեցել, ինչ են ասում, ասում են, որ մարդկանց աշխատանքից ազատել են քաղաքական հայացքներ ունենալու համար, դա իր ազդեցությունը չի ունեցել, այսինքն իրենք ընտրությունների ազդեցությունը ինչն են պատկերացնում, հա, եղել են դեպքեր, բաց քվեարկության դեպքեր, շատ մարդկանց ընտրացուցակներում մարդիկ գնացել, տեսել իրենց տան վրա մարդիկ են գրանցված, հիմա մենք դրա ընտրացուցակների հետ կապված մենք ուսումնասիրություն իրականացնում ենք, ինքը այնքան ծավալուն աշխատանք է, էլի, տենց մի ժամվա մեջ, երկու կամ մեկ օրվա մեջ հնարավոր չի, մենք իրականացնում ենք, իրականացնելուց հետո անպայման տեղյակ ենք պայելու հայտարարությամբ հանդես են գալու, քանի որ ընտրողների ստորագրված ցուցակները նաև փակ է ընտրապարկերի մեջ է, մեկ անգամյա օգտագործման։ Մենք արձանագրելուց հետո դիմելու ենք տարածքային հանձնաժողովին, որպեսզի տրամադրի այդ կոնկրետ այդ տեղամասերի ընտրողների ստորագրած ցուցակները, որ մենք փորձենք այդ ամեն ինչը համեմատել իրենց հետ։ Ինչ վերաբերում է դիտորդական առաքելություններին, դիտորդական առաքելությունները պետք է ամբողջ քարոզարշավի ընթացքում իրականացնել, ոչ միայն քվեարկության օրը գան տեղամասի մեջ կանգնեն, նայեն մեկը բաց ընտրեց, այն մեկին օգնողը չգրանցվեց կամ դիմացը կուտակում կա թե չկա։ Ես չեմ կարծում, որ ամբողջապես ընտրախախտման հետ կապված իրենք կարողացել են այս ամենը իրականացնել, իսկ մենք քարոզարշավի ընթացքում ամբողջը տեղեկացրել ենք ամբողջ այն ճնշումների, այն բռնաճնշումների մասին, այսինքն խախտում չէ, երբ որ հայտարարվել է ընտրության օրը, մարդիկ օրինակ մի անձի կրիշ են փոխում։ Հստակ կա տեսանյութը, մարդն ասում է, այս ինչ մարդն է կրիշս փոխում, դա խախտում չէ։ Խախտում չէ, գիշերով ասֆալտի վրա ասֆալտ անելը կիլոմետրով, խախտում չէ, Արգավանդի ընտրությունից մի քանի օր առաջ Արգավանդի ասֆալտը քերել, բերել լցնել վաղարշաբաթի փողոցներում, թե դրանք ուղղակի խախտումներ չէ։ Իհարկե, մարդիկ ես չեմ կարող հասկանամ, խախտումը, ընտրախախտումը ոնց են պատկերացնում, լցոնում է։ Իհա, լցոնում չի եղել, ով չի հասկանում, որ չի եղել։ Մնացել է լցոնումը լինել 21-րդ դարում։ Իսկ իրանք մինչև այդ գյուղական համայնքներում մոնիտորինգ փորձել են անել, երբ որ դպրոցի տնօրենները այդ մի դեպքը լավ բացահայտվեց, համայնքական ճակատ կուսակցություններ կարծեմ բացահայտել պատահականության սկզբունքով քարոզարշավ անելու, երբ որ դպրոցի տնօրենը օգնություն էր բաժանում քվեարկությունից մի քանի օր առաջ։ Մենք գիտենք նման դեպքերը մյուս գյուղերում եղել են, թե չեն եղել։ Ես գիտեմ եղել են, ուղղակի փաստ չունեմ, անկեղծ ասած, նկարած փաստ չունեմ։ Բայց մարդիկ կան, չէ՞, մարդիկ ասում են, որ մեզ էլ սենց արեցին, մեզ էլ նենց արեցին, էս արեցին, մեկի, չգիտեմ, ուսման վարձն արեցին, մեկի սրտի վիրահատության հետ կապված են օգնել։ Դիտորդական առաքելությունները կարծում եմ պետք է իրենց մոտեցումը ընդհանրապես ընտրախախտման, ընտրության հավասարության մասով պետք է մի հատ վերանայել։